Ողջույն հայրենակիցներ, մենք շարունակում ենք ինքնորոշում հաղորդաշարը Նոյան Տապանի եթերում։ Շնորհակալություն Նոյան Տապանի ղեկավարությանը եւ մենք պիտի անդրադառնանք ինքնորոշմանը նաեւ շմորանալով այսօր մեր առջև ծառացած խնդիրները։ Ուրեմն ինքնորոշումը դա տեսական երևույթ է, բոլորս գիտենք, ավելի շատ իրավական ոլորտի տեսական դրսևորումների մի խումբ, որովհետև ինքնորոշում հասկացության հետ անմիջականորեն կապված է մտքի ազատությունը, խղճի ազատությունը, խոսքի ազատությունը, այլապես այդ ինքնորոշման քո իրավունքը կմնար քո ներսում, որովհետև պիտի արտահայտես տեսակետների ազատ արտահայտում, համախոհներին համախմբել, դա արդեն նույնպես մի առանձին ոլորտ է, եւ բնականաբար պետք է լինեն քաղաքական ազատություններ, սակայն ինքնորոշումը այդ ամենով հանդերձ կմնա ոչինչ, եթե դրան գործ չի հաջորդում։ Այնպես որ մենք այսօր ինչի մասին էլ որ խոսենք, պիտի նկատի ունենանք, որ հանրությունը քաղաքական գործչից սպասում է ինքնորոշումը կայացնելու ուղիներ, մանավանդ այնպիսի իրավիճակում, ինչպիսին մերն է։ Այս օրերին մենք, եւ այնպես չէ, որ մի քանի օր, այլ շարունակաբար մենք առնչվում ենք ինքնորոշումը ինչ որ մարդու որոշումներով փոխարինելու արդեն արմատավորված գործելավոճի հետ, այսինքն այնտեղ, որտեղ պիտի հանրությունը որոշում ընդունի կամ ինքնորոշվի, այնտեղ, որտեղ գոնե հանրության ներկայացուցիչական մարմինը պետք է որոշում ընդունի, այդտեղ հանկարծ հանդես է գալիս քաջնազարի բախտով իշխանական լծակներին տիրող մեկը եւ ասում է՝ ես այսպես եմ կարծում։ Դա հակասում է ինքնորոշմանը, ընդհանրապես հակասում է նաեւ առողջ բանականությանը, հակասում է տարրական մարդկային պարկեշտությանը։ Անպարկեշտ մարդը երկար ճանապարհ չի գնում, ասում են, որ որոշ դեպքերում խոնարհությունը, համեստությունը, պարկեշտությունը չեն նպաստում սրընթաց առաջընթացին, բայց ում է պետք այնպիսի սրընթաց առաջընթացը, որն ավարտվում է, եթե ոչ կործանումով, ապա բոլոր հարգարժան մարդկանց կողմից մերժվելու իրողությամբ։ Հիմա ես ուզում եմ համադրել առարկայորեն որոշակի խնդիրների անդրադառնալ։ Հանկարծ մենք բոլորս տեղեկացանք, որ մեր սահմանադրությունը պետք է փոխվի, այն դեպքում, երբ սահմանադրության մեջ ընդամենը երկու հոդված կա, որ անփոփոխելի է, դու կարող ես բարեփոխումների շրջանակում քեզ համար անցանկալի որևէ բան փոխել, եթե իհարկե դա հանրային աջակցություն կստանար, բայց երկրի գլխավոր լծակներին, իշխանական լծակներին տիրող անձը հայտարարում է, որ 4 տարի մենք աշխատում էինք սահմանադրության բարեփոխության ուղղությամբ, բայց դա սխալ էր, մենք պիտի սահմանադրությունը ընդհանրապես փոխենք։ Ինչի հետ է դա կապված, ուղղակի չի ասում, բայց հետո մենք իր տարբեր խոսնակների հայտարարություններով, հարցազրույցներով, ի վերջո նաև իր խոստովանությամբ տեղեկանում ենք, որ ինքը ոչ միայն հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքը փոխել է Նիկոլ որոշմամբ, այլ հիմա նաև Ալիև որոշմամբ։ Այսինքն հայ ժողովրդը պիտի ամեն օր քնի զարթնի եւ մի նոր բան լսի։ Մի օր Էրդողանն է մի բան որոշել, որին ընդառաջ է գնում Հայաստանի ղեկավարությունը, մյուս օրը Ալիևն է ինչ-որ բան ասել, որը որպես սրբություն ընդունում է Նիկոլ Փաշինյանը։ Եվ այդպես օրեցօր մենք, ըստ էության, մենք հեռանում ենք մեր ինքնորոշման իրավունքից։ Իսկ ինքնորոշման դեմ որևէ ոտնձգություն, ի վերջո, ամբողջական լավագույն տեսքը ստանում է ցեղասպանության տեսքով։ Պատկերացնում եք, մարդկային հանրությունը որևէ երկրում առաջին հերթին ունի մեկ գլխավոր իրավունք, որ ունի տարբեր բաղադրամասեր, բայց այդ իրավունքը ինքնորոշումն է։ Նույնիսկ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, դրանք ինքնորոշման գործողություններ են, տվյալ համայնքը
ինքը որոշում է ընդունում, թե ըստ ծրագրերի ում նախապատվություն դա։ Այսինքն ինքնորոշումը մեզ մշտապես ուղեկցում է, մշտապես ուղեկցող երևույթ է, իրավունք է։ Եվ երբ դու քո հանրության, քո ազգի ինքնորոշումը փոխարինում ես այլ որոշմամբ, դու արդեն դառնում ես ցեղասպանության մասնակից։ Մինչև ես իմ հիմնական ասելիքը շարունակել, ասեմ, որ ըստ էության, երբ մենք հանգիստ, առանց որոշակի դավադրություններ փնտրելու վերլուծում ենք այսօր մեր հանդեպ կատարվողը, մենք հանգում ենք նրան, մենք եզրակացնում ենք, որ մեզ այսպեսի դասեր են տրվում։ Գիտեք, մեր հանդեպ կատարված ցեղասպանության մասին, որ մենք խոսում ենք, դա վտանգում է մեզ, և մեր հակառակորդներին տրամադրում է ևս մեկ ցեղասպանություն գործել։ Ուստի, որպեսզի մենք նոր ցեղասպանության չենթարկվենք, եկեք մենք ինքներս այլևս չխոսենք անցյալում տեղի ունեցած ողբերգությունների մասին, արդարության, հատուցման, ի վերջո հետևանքների վերացման մասին, ոչ միայն չխոսենք, այլ ընդառաջ գնանք, որպեսզի նոր ընդառաջ գնանք մեր հակառակորդներին այդ հանցագործությունը կատարած պետությունների ներկա ղեկավարների պահանջներին, որպեսզի նոր ցեղասպանություն չլինի, և ավելին, ինչ որտեղ մենք էլ փոքր չափերով ցեղասպանություններ կատարենք մեր հանդեպ, որպեսզի ինչ որ չափով ապրենք, այդպիսի տրամադրություններ ունեն այսօրվա իշխանությունները, ի վերջո իրենց ասածից դա է հետևում։ Հիմա մեզ մոտ կարող է հարց տակել, գուցե ճիշտ են ասում, չէ՞, գուցե այլ ընտրանք չկա, չէ՞, որ ակնհայտ է, կարող են ինձ ասել, պարոն Հայրիկյան, դուք եք գրում, որ միջազգային իրավունքը, ընդհանրապես իրավունքը վերջին շրջանում ամենածանր վիճակում է, նկատի ունեմ վերջին տարիներին, ամենացածր մակարդակի վրա է իրավունքի ներգործությունը, այստեղ մենք հատուկ ասելու բան ունենք, իսկ մենք հայերս ինչ ենք արել, որ իրավունքը համարվի գերակա արժեք։ Երբ մենք իրավունքի ուժով պետք է խոսենք ՄԱԿ-ի կանոնադրությունից, և աշխարհի ուշադրությունը հրավիրելուց բացի նաև աշխարհի անմիջական միջամտությունը պահանջեինք, մենք ասում ենք, մենք հաղթելու ենք։ Եվ երբեք այն վճռական պահը, որ պիտի երևար հաղթելու ենք, թե շարունակելու ենք պայքարել, մենք որոշեցինք հանձնվել, մենք չէ, Հայաստանի իշխանությունները։ Այնպես որ այնտեղ, որ պետք էր իրավունքի մասին խոսել, մենք լռեցինք։ Իրավունքի մասին ներառյալ միջազգային իրավունքը շատ կարևոր էր, նաև բացարձակ ժողովրդավարության ընդունումը, բացարձակ ժողովրդավարության սահմանադրության ընդունումը Հայաստանում։ Մենք ինչ արեցինք, դա ոչ միայն մեծ ներդրում կլիներ Հայաստանի սահմանադրական կյանքում, այլ անմիջական օրինակ ծառայելով կհզորացներ իրավունքի դերակատարությունը ամբողջ աշխարհում։ Ինձ այսօր լսողների շատերը կտեսնեն, թե Հայաստանի բացարձակ ժողովրդավարության համակարգը ընդունելուց հետո ինչպես են աշխարհի շատ պետություններ հետևելու Հայաստանի օրինակին, նշելով, որ սա հայկական ժողովրդավարության տարբերակն է։ Նախորդ իշխանությունները պարտակեցին, այսօրվա իշխանությունները նույնն են անում, այսինքն իրար մերժած իշխանությունները աթոռի համար էին ընդամենակրիվ տալիս, ոչ թե ինչ-որ լուսավոր գաղափար ունեն։ Ու դրա հետևանքով մենք հայերս ավելի խրվեցինք բացասականում, այսինքն իրավազրկության վիճակում։ Ես օրերս գրի եմ առել իմ դիմագրքային էջում, որ քաղաքակրթության հիմնական արժեքներից են ճշմարտությունը, արդարությունը և իրավունքը։ Մենք մեզ, իդեմս այսօրվա իշխանությունները ինչպես ենք պահում երևույթների հանդեպ, ճշմարտության մասին խոսք ընդհանրապես չկա, արդարության մասին հետ ինչ անհասկանալի երևույթ է, իրավունքը Ալիևն է որոշում, մենք պիտի այնպես անենք, որ Ալիևը չբարկանա, դա է սրա տրամաբանությունը, և չի էլ ամաչում։
Հիմա տեսեք ինչ է նոր հայտարարությունը արել մեր ինքը նաև դժբախտ է, դժբախտ է իր սատանայի սպասավոր դառնալու հետևանքով, կարելի է ցավել իր համար, բայց քանի որ ինքը միայն իրեն չի վնասում, այլ նաև մի ժողովրդի, պետք է իրեն ասել. Տղայիկ ջան, փոքրիկս, մինչև քո իշխանության գալը Հայաստանի սահմանադրությունը պատերազմի սպառնալիք չէր, հարևաններին բարկացնող երևույթ չէր, հենց դու եկար իշխանություն, հանկարծ առածարը դարձավ էքստրեմիզմ, սահմանադրությունը դարձավ պատերազմի աղբյուր, հայ ժողովրդի պատմական հիշողությունը դարձավ արատավոր երևույթ։ Չես մտածում, որ քեզ հետ է կապված էս ամենը, ոչ թե իրականության հետ, ճշմարտության հետ, եւ նույնիսկ արդարությունն էլ թողնենք, կապված է անմիջականորեն քո ընկալումների հետ, եւ քո, ինչպես ժողովրդական լեզվով ասեն, տամարը բռնել են ու խամաճիկի պես խաղացնում են, ինչպես կամենում են, եւ դառնում են նրանք, ովքեր մեր թշնամին են։ Ամիսներ առաջ դու դադարեցիր օգտագործել Արցախի ինքնորոշման իրավունքը, բայց այստեղ միայն դու չես, որ մեղավոր ես, երկրների նախագաներ, բռնապետ էլ, դեմոկրատ էլ, դե դեմոկրատները ընդհանրապես լռում են, հանկարծ ասում են, Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է Արցախի ինքնորոշման իրավունքից, հետևաբար դուք պատկերացնում եք անհետությունը, շատ մեղմ եմ արտահայտվում, այսինքն Նիկոլ Փաշինյանը ձեր աստվածն էր, արցախցիներին ինքն էր տվել այդ ինքնորոշման իրավունքը, հետո ինքը հրաժարվեց, արևմտյան քաղաքական գործիչներն էլ, որ հաճախ վկայակոչվում է, որ այսինչ պետական արևմտյան պետության այսինչ գործիչների ներկայությամբ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, բայց ինքնորոշման իրավունքը Նիկոլը չի տվել, որ հրաժարվի ու չլինի, այստեղ մենք գործ ունենք արդեն արևմուտքի արատավոր դրսևորումների հետ, ինձնից ավելի արևմտամետ հնության իմաստով նկատի ունեմ, ի վերջո հայ իրականության մեջ քաղաքակրթական դիրքորոշում դրսևորած առաջին քաղաքական կազմակերպությունը եղել է ԱԻՄ-ը, հիմա գիտեք ինչ, սա իմ ասելու բանը չի, դու ամեն մի գրագետ մարդ գիտի, որ հայ իրականության մեջ ԱԻՄ-ն էր առաջին կազմակերպությունը, որ բոլորի համար ճանապարհ բացեց բոլոր ուղղություններով, ժողովրդավարություն, Արցախի ինքնորոշման իրավունք, անկախություն, հետո բանակ, սահմանադրություն, դրանք ԱԻՄ-ից են եկել, այս բոլոր ծրագրերը մանավանդ ավագ սերնդի մարդկանց հայտնի են, և որևէ ինչ-որ առանձնաշնոր չեմ ուզում ստանալ, ես ուղղակի որպես ճշմարտություն դա մատուցում եմ, բայց ես արևմտամետ լինելով հանդերձ, ժողովրդավարությունը արևմտյան արժեք է և արևմտյան արժե համակարգի հիմքը, ես դրանով հանդերձ ասում եմ, որ արևմուտքում նույնպես ձեզպես մարդիկ են ապրում, ձեզպես, մեզպես մարդիկ են ապրում, և այդ մարդկանց մեջ շատերը կան, որ ուրախությամբ կարող են կարևոր սկզբունքային հարցերը մոռանալ, օրինակ արդարության փոխարեն նավթային դոլարները դրական բան համարեն, իրավունքի փոխարեն նավթային դոլարներ պարգևող կամ սև խավիար պարգևող նվիրող մարդկանց համարեն ավելի կարևոր, իրավունքս որն է, մենք այստեղ սև խավիար ենք ստանում, ծկնգիթ ենք ստանում, կամ ամերիկյան դոլարներ ենք ստանում նավթի միջոցով կուտակված կաշառք և այլ, և այսպիսի գործիչները, ինչպիսին մեր ճակերտավոր վարչապետն է, նա ինքն էլ նպաստում է նման կեցվածքին, ուրեմն որտեղ որ դու սկսում ես մոռանալ մարդուց սկսած մինչև մարդկային հավաքականության ազգի ինքնորոշման իրավունքը, այդտեղից դու սկսում ես ծառայել սատանային և արդեն երկրային ընկալումով մասնակից է սկսում դառնալ քո ազգի հանդեպ տեղի ունեցող ցեղասպանությանը։ Ես տեսականորեն և նաև օրինակներ բերելով շատ կարող եմ խոսել, բայց եկեք գիտեմ, թե մարդիկ ինչ են սպասում ինձնից, և դա ես գիտեմ նաև այն բանի շնորհիվ, որ օր չի լինում, որ ես բազմաթիվ կոչեր չստանամ, որ
Mi ban piti anes, iver ce amena forțarul duies, ce ana paransață duies, vor ușa chiar așa ar merge în să o duies. Ies ca rolam zaina grutiner, mi-a asnel, ca asnel este inșen, inzlis pahanjum, aș hali tarbir țaireliț. Hai Astanov, hai Jorti Apagaiu, apro hai Martic. Եվ ես իհարկե շնորհակալություն եմ հայտնում այդ բոլորին, բոլոր նրանց, ովքեր ինձ հետ ինչ-որ հույսեր են կապում, արդարացի շատ հաճախ, բայց մի բան, եթե դուք ինձ այդպես գնահատում եք, ուրեմն հավատացեք նաև իմ խոսքին, դուք առաջարկում եք, որ ես հիմիկվանից պայքար սկսեմ վարչապետ դառնալու համար, բայց ես ձեզ այլ բան եմ ասել, չէ՞, եկեք միասին բոլորս պայքարենք, որպեսզի վարչապետի կարգավիճակում, ավելին նախագահի կարգավիճակում լինի Հայաստանի քաղաքացին, որպեսզի եւ այս չորրորդից, որտեղ դրանք իրար համարժեք են, բայց սա ամենահավորն էր, որտեղ սա ազգային ինքնորոշումը փոխարինեց, մյուսները գոնե փոխարինում էին Լևոն որոշում, Ռոբերտ որոշում, Սերժ որոշում, սա փոխարինեց ոչ թե Նիկոլ որոշմամբ, այլ արդեն անցավ առաջ, Ալիև որոշմամբ, Ալիևն է որոշելու եւ Էրդողանը, սա վերջն է, սրանից են կողմ այլևս տեղ չկա, ուրեմն եթե կրկնում եմ, դուք ինձ հավատում եք, ինչ չեք մոռանում, որ ես ձեր վարչապետ դարձիր, դա է փրկությունը ասածից առաջ ասել եմ, որ մենք պետք է Հայաստանում կատարենք սահմանադրական բարեփոխումներ. Այս համանդրական բարեփոխումների ողջ գործընթացը կարող է ավարտվել 40-ից 60 օրվա ընթացքում։ Շատ ավելի կարճ ժամանակ է, քան իշխանապողության երազող, իշխանապողության մասին երազող որևէ քաղաքական ուժի ճանապարհային քարտեզում նախատեսված ժամանակը, շատ ավելի կարճ։ Եվ եթե դա սկսենք անել 20 թվականին միասնական ուժերով, ոչ թե Հայաստանում գրանցված 10 քաղաքական կուսակցությունների ջանքերով, այլ գոնե գրանցված կուսակցությունների կեսի համատեղ ուժերով, ապա մենք վաղուց խուսափել ենք այս բոլոր երևույթներից։ Դուք հասկանում եք, մարդը նաև իր երազներով, մարդը տարբերվում է կենդանական աշխարհից նրանով, որ խոսելուց բացի, հիշողություն ունենալուց բացի, որը շատ կարևոր է, ինքը նաև երազներ ունի։ Մեզ ուզում են դարձնել աներազ ժողովուրդ, այսինքն երազելու իրավունքից էլ զրկված, ավելին արդարամտության տարժական պատկերացումը մենք պիտի համաձայնեցնենք այդ անարդարությունները, որոնց մասին խոսում ենք, իրականացրած և դրանց հաշվին այսօր ապրող, կայացող, կայացած հանցագործների ճաշակով, և այս ամենը բոլորը տեղի է ունենում, տեսեք, նույնիսկ սովետական միության պայմաններին Հայաստանի սովետական վարչական միավոր էր ընդամենը, բայց Հայաստանի գերբի վրա կար, զինանշանի վրա կար Արարատը, եւ մի անգամ էր ինչ-որ թուրք համարձակվել խոսել դրա մասին, եւ սովետական միության մակարդակով պատասխանել էին, իսկ հիմա մեր ներսից, մեր միջից է խոսում, աստվածաշունչը հիմնականում Հայաստանի մասին հիշում է որպես Արարատի երկիր, այն Ասորեստանի թագավորի որդիները, որ սպանեցին հայրիկին ու փախան Արարատու երկիր, այսինքն աստվածաշնչից էլ պիտի հանվի Արարատը, ինչ մակարդակի ասել, որ հայերի հետ որևէ բան չկապվի պատմականորեն, ինչ որ շատ հեռավոր վտանգներ կան այն առումով, որ կարող են վաղն ասել, դե նրանք, ովքեր հայ են եղել ու որպես հայ ապրել են այս տարածքներում, դուք դրանց հետ կապ չունեք, ինչպես օրինակ մոլդավացիները կապ չունեն հռոմեական կայսրության հետ, որտեղ նրանք տարբեր լեզուներով են խոսել, բայց մեր դեպքում դա այնքան էլ հաջող չի ստացի, որտեղ նախ մենք այս վիճակին, ներկա վիճակին հասել ենք իրականացված ցեղասպանության և Հայաստանի բռնազավթման հետևանքով, և բացի այդ այսօր մեր այդ լեզուն, մեր հոգևոր կյանքի լեզուն է, այն հին հայերի խոսակցական գրական լեզուն, գրական և խոսակցական լեզուն, գրաբարը, այսօր ապրում է Հայաստանում, շնորհիվ հայ առաքելական եկեղեցու, այնպես որ նրանք, ովքեր որ ուզում են ասել, մենք մի քիչ այլ որակի հայեր ենք, դրա համար պիտի հեռնանք, չէ, այդպես չի, դուք գուցե այլ որակի հայեր եք, բայց հայությունը իր ամբողջականության մեջ նույն հայության ժառանգն է, հիմա ինչ պիտի արվի, տեսեք, երբ սրանք սկսեցին
Սրանք, այո, սկսեցին սահմանադրական բարեփոխումները, մենք ազգի ապագային մասին մտածող բոլոր առողջ ուժերը ստացանք փոխանցում։ Փոխանցումը այն չի իմաստով է ասվում, ֆուտբոլի ժամանակ լավ փոխանցում է ստանում, որ ավարտես գոլով։ Հենց այդպեսի փոխանցում ստացանք, որովհետև քանի դեռ սրանք պիտի հայեցակարգ մշակեին, պիտի հետո նախագիծ պատրաստեին, ճշտեին, պարզեին, ինչ են ուզում, մենք ունենք պատրաստի նախագիծ։ Եվ այդ նախագիծը ներկայացրինք, բացարձակ ժողովրդավարության նախագիծը, որի մանրամասների մասին շատ եմ խոսել, չնայած, եթե կան մարդիկ, որ ուզում են անձնապես խորանալ երևույթի մեջ, պետք է հիշեն 5 տարեր, demos.am, ես անգլերեն հնչողությամբ եմ ասում, այսինքն demos.am լատինատար գրում եք, և ընդեղ կբերեն ձեզ նախ դեպի բացարձակ ժողովրդավարություն, գիտական, բայց հանրամատչելի ուսումնասիրության գիրքը, նաև սահմանադրության նախագիծը և այլ նյութեր։ Ուրեմն մենք փոխանցումը ստացել ենք, բայց մեր ազգը ներկայացնելու տեսակետից ուժերը, այսինքն եթե դու այդպես չեզոք պայմաններում, դու կարող է վաղը լինի իրավիճակ, որ այնպիսի վտանգ ներկայացնես, որ քո նկատմամբ մահապործ անեն, ինչպես 13 թվականին եղավ. Այսինքն տեսան, որ Հայրիկյանի վարկանիշը բարձրանում է, նախ կրակեցին, հետո լուրեր տարածեցին, թե ինքն է կազմակերպել, այդ ձևն էլ կա։ Բայց մինչ այդ, իմ վարկանիշը վտանգ չէր ներկայացնում մեր ժողովրդի հակառակորդների համար։ Հիմա նույն կերպ, երբ մենք ստացանք այդ փոխանցումը, մեր ուժերը բավարար չէին եզրափակիչ հարվածը իրականացնելու համար, որովհետև մենք ներկայացուցչական տեսակետից չենք ներկայացնում ժողովրդի գոնե կեսը։ Իսկ սահմանադրությունն այնպիսի հարց է, որ դեռևս նախնական փուլում գաղափարական իմաստով պետք է քո շուրջ համախմբված լինի այդպիսի զանգված։ Մենք փոխանցումը ստացանք այսօրվա իշխանավորներից, նրանք տեսնելով, որ մենք բավական ազդեցիկ լծակներ չունենք դա առաջ տանելու համար, այսինքն, այսպես են, ասում ես 10 քաղաքական ուժ հավաքվել է, բայց այնտեղ 70 քաղաքական ուժը ձեր շուրջի չի համախմբել։ Եվ դա այնպիսի բան է, որ չես կարող դրա դեմ առարկել։ Այն սովետական ժամանակները չեն, որ մենք ասեինք, հա, դուք բոլորդ մի թիմ եք, այսինքն մի համակարգի մաս եք կազմում, մենք էլ դրա անդիմադիրն ենք։ Հիմա այլ բան է, բազմակուսակցական Հայաստան է։ Բայց ես իշխանությունները լկտիանալով թույլ տվեցին հաջորդ լուրջ սխալը։ Նրանք անցան կոռուպցիոն հանցագործության։ Այսօր տարբեր լրատվամիջոցներում քննարկումներ են գնում, լսում ես, խոսում են իշխանությունների կոռուպցիայի մեջ խրված լինելու մասին, բայց ամենակարևորի մասին ոչ ոք չի ուզում խոսել, և պատգամավորներից, և քաղաքագետներից, նաև իրավագետներից։ Նրանք խոսում են, այո, որոշ կոռուպցիոն դրսևորումների մասին, բայց ոչ հիմնական օրենքի հետ կապվածի։ Այսինքն դա մեր երկրորդ փոխանցումներ։ Եվ երրորդ փոխանցումը այն էր, որ ճիշտ է, համատաբար ոչ ժողովրդի տեսակետի տեսանկյունից, եթե նայում եք, թե ժողովրդի զանգվածները ինչպես են մտածում, 50% չկազմող, բայց որոշակի ճիշտ իրավական շեշտադրում կատարելու արդյունքում մենք ստացանք նաև փոխանցում դատախազությունից։ Գլխավոր դատախազը մեզ գրություն ուղարկեց, որ մեր բարձրացրած ահազանգը սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ տեղին է, և այդ հարցը քննարկելու համար մեր ներկայացրած մտահոգությունները կամ մեղադրանքները դատախազությունը փոխանցում է քնչական կոմիտե։ Քնչական կոմիտեն, քանի որ շատ երևի ամուր է կաշկանդված, նա գործը առաջ չտարավ, դեռևս պատասխան չկա, բայց այստեղ էլ պետք է հայաստանյան բոլոր քաղաքական ուժերը, երկու տարբերակական քաղաքական ուժերի հիմնական մասը, որ ակնհայտ լինի, որ գործ ունենք արդեն 50-60% հետ ներկայացուցչական իմաստով, կամ էլ նույն ժողովուրդը, մի օր պիտի որոշենք, և ժողովուրդը, օրինակ, կարող ենք հիմա որոշել, որ եթե կուսակցությունները չեն միանում, ապա մենք փետրվարի 18-ին 1921 թվականի հակաբոլշևիկյան ապստամբության Երևանի ազատագրման օրը հավաքվում ենք, այստեղ արդեն եթե քաղաքական ուժերը չեն արձագանքում, ժողովուրդը, ինձնից սպասում եք, որ ես ինչ-որ բան անեմ մեր ինքնորոշման իրավունքը ամրագրելու և կյանքի կոչելու համար, ուրեմն երկու ճանապարհ կա, կամ
քաղաքական ուժերը, տեսեք ուղղակի ասեմ, հանրապետական, դաշնակցություն, նախկիններ են, չէ, որոնց հետ ես ոչ մի ընդհանրություն չեմ ունեցել, աշխատել են նախկինների հետ. Մյուսների անունները չտամ, լավ, ԱԺԲ-ն, մեզնից ստացել են գրություններ, գրավոր փաստաթուղթ, որով մենք տեղեկացնում ենք, որ դատախազության կողմից կոռուպցիոն, այսօրվա իշխանությունների կոռուպցիոն հանցագործության վերաբերյալ փաստաթղթերը, նյութերը ուղարկված են քննչական կոմիտե, եւ մենք պետք է դա զարգացնենք, այսինքն կամ քննչական կոմիտեն կլինի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կլինի նույն դատախազությունը, ի վերջո դատարանը, կամ ասում են, չէ, այստեղ հանցակազմ չկա, ինչ որ արել են, լավ են արել, խախտել են իրավական ակտերը, ապօրինի աշխատավարձ են տվել մարդկանց ու ոչ մի գործ չեն արել, լավ են արել, բայց այդպիսի բան ոչ մի իրավաբան չի համարձակվի թույլ տալ իրան ասել. Կամ էլ պիտի ասենք կանգ առնենք, ես ինչ է կատարվում, մեր վարչապետը դարձել է իր արդարադատության նախարարների հետ դարձել է կոռուպցիայի գլխավոր դերակատար. Հիմա մենք այս փոխանցումը ստացել ենք, ոչինչ չենք անում. Ես դրանից ելնելով ևս մեկ անգամ ասում եմ, ինձնից որևէ բան սպասող մարդիկ թող հավատան, որ ես ամենակարճ ճանապարհով և իրավական ճանապարհով, առանց վրեժխնդրության, առանց չարակամության, բայց արդարամտորեն փորձում եմ մեր ազգի համար կարևորագույն հարցերը բարձրացնել, իսկ սահմանադրության հարցը լուծում եմ մյուս բոլոր խնդիրները, հիմնական օրենքը լուծում եմ մյուս մասնավոր օրենքների նկատմամբ մեր վերաբերմունքը. Պատերազմող պետության ղեկավարը, պատերազմի մեջ գտնվող պետության ղեկավարը, ով տեսել է իր աչքի առաջ ուժի կիրառման սպառնալիք, կատարված ցեղասպանություն, եթե Արցախ առանձին վարչական միավոր էր, եթե նույնիսկ մեկ գյուղ լիներ, կատարված ցեղասպանություն է և տևականորեն աշխարհի աչքի առաջ, իսկ ինքը դարձավ Ալիևի փաստաբանը. Այս բոլորը մեզ պիտի հանգեցնեին նրան, որ ինչ-որ բան այն չէ. Եվ են քաղաքական ուժերը, որ մանավանդ պարլամենտում են ներկա, նրանք պիտի ասեին, տեսնենք ինչ ասում, մեր անկախության պայքարի առաջնորդը, այն մարդը, որ մեր հայրերին ու պապիկներին, տատիկներին համոզել է, սովորեցրել է, որ անկախությունը նաև մեզ համար է, այդ մարդը այսօր կա, այդ մարդու կենդանության օրոք փորձում են համոզել մեզ, որ մեզ իբրև թե սպառնում էր հայերիս, պետականության կորուստ և իրենք այս իրենց պարտվողական, հանձնվողական, անարդար, ճշմարտությունից շատ հեռու, քաղաքակիրթ աշխարհի բազմաթիվ երկրների աջակցությունը, պատրաստակամությունը անտեսելով, նրանք խոսում են արդեն, գիտեք, մեր պետականությանը վտանգ է սպառնում, եթե մենք այս զգուշավորությունը չդրսևորենք և այլն, և այլն. Այո, ձեր պատճառով այսօր մենք ինչ-որ վտանգներ ունենք, բայց վտանգները հանձնվելով չեն լուծում. Այդպես լիներ, վատ օրինակներ չբերեմ. Մենք պատմական փորձ ունենք և այդ փորձը ընթացքում մեզ դրսևորենք. Եկեք այսպես պայմանավորվենք. Այսօր նախնական եմ ասում, բայց թող ամեն քաղաքացի տրամադրվի. Ես չգիտեմ ինչ օր է լինելու փետրվարի 18-ը, բայց ես խորհրդապաշտ մարդ եմ. Մենք սպասելու ենք մյուս կուսակցությունների արձագանքին մինչև փետրվարի 18-ը. Այդ արձագանքը մի մեծ բան չէ, ընդհանրապես պետք է մենք համաձայնվենք, որ ոչ թե 10-12 քաղաքական ուժը շարունակում այս գործը առաջին կոռուպցիոն հանցագործությունը բացահայտելու և կոռուպցիայի մեջ մասնակցած մարդկանց պատասխանատվության ենթարկելու խնդիրը, երկրորդ, սահմանադրական բարեփոխումների անգործության մատնված հանձնաժողովին ներկայացնել բացարձակ ժողովրդավարության պաթետը և պահանջել, որ շուտափույթ կերպով կարծիք հայտնեն դրա վերաբերյալ, և այդ կարծիք հետո բնականաբար պետք է ընթացք ստանա։ Կրկնում եմ, ամենաշատը 60 օրվա ընթացքում մենք կարող ենք ունենալ նոր սահմանադրություն, որին իհարկե պիտի հաջորդեն որոշակի փոփոխություններ մեր կյանքում, բայց այդ ամենը պիտի լինի քաղաքացիների օգտին։ Այլապես գիտեք, Նիկոլին ես փոխարինեմ, վաղը կարող ինձ Նիկոլից վատ դրսևորեմ։ Ես երբ ուրիշի մասին եմ ասում այդ նույն բանը, նաև իմ մասին պիտի ասեմ։ Այո, պատմության մեջ տարբեր երկրներում եղել են իրավիճակներ, երբ որոշակի հզոր անհատներ,
որոշակի նպաստավոր գործողություններ են կատարել իրենց ժողովրդի համար, բայց տասնապատիկ ավել են այն դեպքերը, երբ որոշակի անհատներ տիրանալով իշխանությանը վնասել են սեփական ժողովրդին։ Դրա համար, եթե մենք խոսում ենք ժողովրդի մասին, ժողովուրդն էլ պետք է լինի դրության տերը։ Պայմանավորվում ենք այսպես. Եթե քաղաքական ուժերը պաշտաճ կերպով չարձագանքեն մեր, կրկնում եմ, 10 քաղաքական ուժերի առաջարկին, հետևողական լինել կոռուպցիոն դրսևորումները դատապարտելու մեր կյանքից արմատախիլ անելու հարցում, 1, եւ 2, սահմանադրական բարեփոխումների տապալված գործը բարեհաջող ավարտին հասցնել, քննարկելով բացարձակ ժողովրդավարության մեր նախագիծը։ Եթե այս հարցում դրանք պատշաճ արձագանք չեն տալիս, ես էլ այսօրին ավելի բուռն կաշխատեմ։ Այսօր ամսի 5-ն է, նշանակում է 14 օր հետո մենք կունենանք ևս 2 շաբթի, ուրեմն 18-ը կլինի կիրակի։ Ուրեմն կիրակի օրը ժամը 3-ին Ազատության հրապարակում մենք կարող ենք փորձել քաղաքացիներով հավաքվել և որոշել ինչ ենք անում։ Ուրեմն համաձայն եք այդպես պայմանավորվենք։ Մեր ինքնորոշման իրավունքը, մեր ազգային արժանապատվությունը, մարդկային արժանապատվությունը այսօրվա իշխանավորների կամքով ենթակայեցվում է մեր թշնամուն։ Այն թշնամուն, որ մեր հանդեպ հանցագործություններ է կատարել։ Միայն Արցախի ինքնորոշման իրավունքի անտեսումը և Արցախում իրականացված ցեղասպանությունը արդեն բավարար էր, որպեսզի մենք այդ ղեկավարների հետ օտարպետության որևէ հարաբերություն չունենայինք, որովհետև նրանց հետ որևէ ստորագրած փաստաթուղթ որևէ արժեք չունի։ Սա նույնպես բավական է, որ հասկանայինք, որ ինչ խաղաղության պայմանագիր մի փոքր այդպիսի հայտարարություն ընդունել էին, չեն էլ Ռուսաստանն էլ հետներ մասնակցում, ինչով ավարտվեց, գերիները կան, ճանապարհները արգելափակվեցին, մարդիկ դատապարտվեցին անելանելի ծանր վիճակի, ի վերջո ստիպված եղան իրենց երեխաների ապահովության համար, իրենց կյանքի համար հեռանալ։ Դա նույն ցեղասպանությունն է, չեմ խոսում դրան ուղեկցած ռազմական գործողությունները, և այսօր արդեն Հայաստան ներխուժումը։ Ուրեմն պայմանավորվում ենք, եթե ես չեմ սխալվում, ամսի 18-ը դա կլինի կիրակի, և կիրակի օրը մենք ինչքան էլ կարևոր գործեր ունենանք, եկեք հասկանանք, որ ամենակարևորը մեր երեխաներն են։ Իսկ մեր երեխաները կարող են մերը մնալ, եթե ունենան հայրենիք։ Այլապես էլի մերը կմնան, բայց հայրենիքից դուրս։ Իսկ մենք շատ ավելի մեծ խնդիրներ ունենք։ Հայաստանը պետք է այն աստիճանի կայացնենք, որ Հայաստանը երանելի երկիր դառնա իր բարձր մակարդակով և նյութական և հոգևոր արժեհամակարգային։ Ցանկալի երկիր դառնա նաև օտարների համար, էլ չեմ խոսում նրանց համար, ովքեր ուսումնասիրելով իրենց ծագումը կպարզեն, որ հայկական ծագում ունեն։ Դա է մեր ճանապարհը, մեր կայանալու, մեր լինելու և առաջ գնալու ճանապարհը։ Իսկ հարևանները, եթե իրենց բարեկիրթ կպահեն, հարևանների հետ կլինենք լավ հարաբերությունների մեջ, բայց այդ հարևանները նույնպես մեզ հետ միասին պիտի փորձեն արդարությամբ վերաբերել խնդիրներին։ Չէ, չեն կամենա, մեզ պետք չեն։ Միևնույն, եթե փորձում ենք խաղեր տալ, ի վերջո նրանք իրենց մութ գործերն են շարունակում, իրենց բացասական նպատակները։ Ուրեմն գործնական, տեսեք, ձեզ հետ զրուցելով, ես զրույցի մակարդակում եմ պատկերացնում, առաջիկա մի քանի օրերին ես քաղաքական ուժերի հետ կրկին կփորձեմ հայտարարի գալ, թարմացնել, ճշտել, հետո ի վերջո Նիկոլը, երբ որևէ բան սկսեց, ավելի հայտնի դեմք չէր, քան այսօրվա քաղաքական ուժերից որևէ մեկը։ Պարզապես ի տարբերություն Նիկոլի նմանների, մենք նախնական փուլում ճիշտ շեշտադրումներին աջակցեցինք, բայց հետո, երբ նույն ճշտով առաջնորդվելով, ճշմարությամբ առաջնորդվելով նախազգուշացրինք մարդկանց, մարդիկ չուզեցին լսել։ Հիմա ես որևէ մեկի երեսով տալ չեմ ուզում, բայց տեսեք, եթե ժողովուրդը կամենա փոխել իրավիճակը, ապա թող փետրվարի 18-ի ժամը 3-ը լինի մեր վերջնաժամկետը։ Կամ Նիկոլ Փաշինյանը թող համարձակություն ունենա, այն խամաճիկներ ունի, չէ՞, հանրային կոչված հեռուստատեսությունում,
որ հանրային չէ այլ ինչ ասեմ, մեր հաշվին, մեր դեմ աշխատող կառույց։ Նիկոլ, եթե չի վախենում, ես հրավիրում եմ թող հանրայինի Պետրոսի եթերում երկուսով նստենք, խոսենք սահմանադրական գործընթացների մասին, եւ ես իրեն հնարավորություն տամ ներկայացնելու իր ճշմարիտ լինելը։ Բայց ինքը քանի որ վախկոտ է, գիտեք, չէ՞ ես, Ալիե որոշման կողմնակից դարձել է վախի հետևանքով, վախի հետևանքով։ Կվախենա իհարկե գալ ինձ հետ առերես խոսելու, բայց հիշեցնեմ, որ մի առիթով ինքն ասել է հայ իրականության մեջ ամենաչգնահատված գործիչը Պարույր Հայրիկյանն է։ Դե հիմա ես ամենաչգնահատված գործիչս, որ ինքը բացասական էր համարում, ասում եմ, արի մի հատ լսիր երեսիդ ասված խոսքերը, ոչ թե քեզ նեղեցնելու համար, այլ ճշմարտությունը պարզելու համար։ Իսկ եթե վախկոտ ես, այդպես էլ Ալիևին կլսես, բայց նկատի ունեցիր երկար դա չի տևելու։ Այսպիսով, այսօր ուզում եմ այսքանով սահմանափակել մեր հանդիպումը, ինքնորոշման իրավական բովանդակության մասին շատ եմ խոսել, բայց գիտեմ, որ այսօր քաղաքացիները գործ են սպասում։ Հետևաբար, հիմիկվանից ես ասում եմ, ովքեր ուզում են, որ մեր ճակատագրում փոփոխություն տեղի ունենա, փետրվարի 18-ին կիրակի օրը ժամը 3-ին Ազատության հրապարակում հանդիպում ենք։ Ձեր թույլ տվությամբ ես կհրավիրեմ նաև մեզ հետ արդեն ընդհանուր հայտարարի եկած և գուցե նաև չեկած քաղաքական ուժերի ներկայացուցիչներին։ Մենք իրավունք չունենք այսպես հանգիստ նստած սպասելու, թե գուցե գարունը գա, տրամադրությունները փոխվեն, թուրքերը բարի դառնան, աշխարհը ավելի սկզբունքային դառնա։ Մենք պիտի մեզնից կախված լինենք և պիտի անենք հենց իրավունքի ոլորտում, որովհետև երբ դու իրավունքի ոլորտում քո առավելագույնը չես ներդնում, երբ փորձում ես այդ իրավունքից օգտվել, տեսնում ես, որ իրավունքի ազդեցությունը այնքան է պակասել, որ դու շատ ծանր վիճակում ես հայտնվել։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք, մեկ շաբաթ հետո կրկին այս ժամին կհանդիպենք, ես կամփոփեմ նաև արդեն կատարված աշխատանքները, ու մենք միասին կորոշենք, վերջնականապես կորոշենք փետրվարի 18-ը դարձնել մեր ոչ միայն դժգոհության, այլ առողջ նախաձեռնությունների նրանց հենարան լինելու մեր դրսևորման օրը։ Աստված բոլորիս պահապան, կհանդիպենք